Ես ավարտեցի, նաև գործել եմ մեկ թևը, որպեսզի հեշտ լինի, արդեն օգտագործել եմ երկրորդ 50 գրամանոց թելը, պետք է որ բավականացնի, հիմա շարունակում ենք գործել տակի հատվածը, այս պահի դրությամբ ուզում եմ ձեզ չափսը ասել, ուսից մինչև այստեղ 22 սանտիմետր է, մենք դեռ պետք է այստեղ ավելացնենք և այս հատվածը պարզապես այսպես եզրերը մշակենք, ուրիշ ոչինչ չունենք անելու, հիմա այստեղ ուրեմն նայք, որ ավարտել ենք 1-2-3 և 1-2-3, բարձրանում ենք մեկ օղակ, թել ենք վերցնում և ամբողջը պետք է գործենք ոչ թելով կիսած սյուներ, այս հատվածը որտեղ որ նախշն է, այստեղ, մենք չենք գործելու անցքից, մենք պետք է գործենք այս օղակների վրայով, որպիսի գործվածքը այսպես լոճված չերևա, հա? Մեր նախշը բաղկացած է 5 օղակից և պետք է մենք 5 օղակ ավելացնենք, այսինքն գործելու ենք վրան 5 թելով կիսած սյուներ, ահա, գործեցինք, արդեն հասանք այստեղ, թելերը ամբողջ գործելու ընթացքում ինձ բարկացրեցին, հիմա, այստեղ մի փոքր արդեն դժվար է այս առաջինը, պարտադիր պետք է գործենք այս առաջինը, ես այստեղ դիմում եմ շուղի օգնությանը, այսպես մի փոքր բացում եմ անցքը, և այսպես դժվարությամբ գործում ենք 1 թելով կիսած սյուն և ամիջապես կողքի այս կողքի օղակից ենք գործում, երկրորդ ստացվեց, այս պահերը մի փոքր դժվար են, քանի որ ես ինքս գործել եմ ձիգ, նաև այս օղակներն եմ ձիգարել, որպիսի այս հատվածը չլայնանա և ինք արդեն իսկ անցքերով է, որ շատ թույլ չլինի, դրա համար ձիգ եմ գործել, եթե դուք էլ եք այդպես գործում, մի փոքր կդժվարանաք, երրորդը գործում ենք այստեղից, այ այս հատվածից, չորորդ և հինգերորդը այս օղակներից, մեկ և այս վերջինը, չենք մոռանում, որ մենք այստեղ գործել ենք 3, չէ, այստեղ 2 ենք գործել, այս մյուսի հետ շփոթեցի, հիմա շարունակում ենք գործել թելով կիսած սյուներ և ամբողջը մինչև մասեմ, մինչև վերջ, այստեղ մենք պետք է գործենք թելով կիսած սյուներ, մենք չենք շարունակելու, կգործենք, կավարտենք այս հատվածը, մեր ցանկացած չափսը, հետո նոր այդ չափսից կսկսենք շարունակել այս կողմ, կավարտենք մեր տակը, տակի հատվածը, հետո նոր կողքերը կգործենք, հիմա ինքնուրույն գործում ենք ամբողջը, այստեղ չենք մոռանում, որ այսպես չենք անում, որ այստեղ ուղիղ հավասար լինի, հա, եթե մենք մեջից գործենք, այստեղ ինքը այսպես ուռելու է,
գործում ենք ինքնուրույն բոլորը, թելով կիսած սյուներ ամբողջը, մինչև վերջ։ Մեկ շարք գործեցինք թելով կիսած սյուներ, հիմա պտտեցնում ենք գրկին, արդեն գալիս է դեպի մեզ, ուրեմ ես էստեղ մի փոքր սխալ եմ արել, շտապեցի թևը ամրացնելու համար, իմ թելը ընկավ այս կողմում, մի քիչ ես շտապեցի, որոշեցի, որ շուտ ավարտեմ, որ ձեզ էլ շուտ ցույց տամ, բայց ոչինչ, դա ուրեմն խնդիր չի, հիմա եթե դուք վարժեք գործում, այստեղ նայեք, ես գործել եմ երկու թելով կիսած սյուն, ես այնպես եմ արել, որ դիմացում երևա այսպես հյուսքն է, սենց ուղիղ հյուսք երևա, ինձ թվումա, տեսնում եք էսա, այս հյուսքերը, դա ես հակառակն եմ արել, բայց հիմա, դա խնդիր չի, եթե դուք վարժեք գործում, տեղյակ եք, որ թելով կիսացյուները գոյություն ունեն երկու կողմում սյուներ, և այստեղից է երևում, և այստեղից է երևում, հիմա եթե մենք պտտեցնում ենք, սա լինում է մեր ուղիղ երեսը, նայք, լինում է մեր ուղիղ երեսը, և քանի որ մենք ուզում ենք մեր ուղիղ երեսում երևա հյուսքեր, կամ արդեն դա թողնում եմ ձեզ, ինչպես որ կուզեք, մենք արդեն պետք է գործենք այս հետևի հյուսքից, որ դիմացի երևա այս գեղեցիկ հյուսքը, դա արդեն իմ սխալն է, եթե ձեզ մոտ ուրիշը, արդեն ձեզ մոտ պետք է գործեք այս տեղից, որպիսի ետևում երևա հյուսքը, դա արդեն եթե վարժեք գործում, արդեն ձեզ մոտ սա պետք է լինի թարս կողմը, սա ուղիղ կողմը, և ուղիղ կողմը երկու հյուսք ցույց տալու երևալու համար պետք է գործեք այստեղից, որ այս կողմում մնա երկու հյուսք, հիմա իմ սխալն է, մի քիչ տապելու արդյունքն է, քանի որ մի փոքր զբաղված եմ, որոշեցի, որ մի քիչ ավելի արագ գործեմ, ձեզ շուտ ցույց տամ, սա, բացի դա էլ արդեն եղանակները, որ շուտ չտականան, հասցնեք հակցնել երեխաներին, ուրեմն մեկ օղակ բարձրանում ենք, պտտեցնում, հիմա, քանի որ ուղիղ երեսն է մեզ մոտ, ես պետք է գործեմ ետևի, սա մեզ խանգարում է, ֆոկուսը տանում են դեպի իրան, այսպես ետևի թելից, եթե ինչպես եք գործել, ետևի թելից գործում ենք ոչ թելով, թելով կիսած սյուներ, մի քանի հատ գործեմ, արդեն ձեզ համար պարզ կլինի, որ մեր հյուսքը երևա այստեղից, ահա, այսպես, ամբողջը գործում եք մինչև այստեղ, հետո այստեղից արդեն մենք պետք է շրջվենք դեպի այս կողմ, գործում ենք միասին մինչև այստեղ, ինքնուրույն մինչև այստեղ, թելով կիսած սյուներ, եթե ինչպես ուղիղ երեսում եք գործում, ուրեմն գործում եք ետևի թելից, եթե թարս երեսում գործում եք ամենատակի այս թելից, վերջերս լավ չի ցույց տալիս ֆոկուսը, գործում եք այստեղից, հիմա քանի որ ես սխալվել եմ, պետք է ես գործեմ ետևի թելից, գործում ենք ինքնուրույն և վերադառնում, հասել ենք արդեն եզրին, հիմա մեկ անցքից արդեն ես գործել եմ ամենավերջինը, գրկին գործում ենք ևս մեկը նույն անցքից, և ևս մեկը, այսինքն երբ որ հասնում ենք արդեն անկյունում գործում ենք մեկ անցքից երեք թելով կիսած սյուներ, հիմա քանի որ մենք կրկին չենք ուզում, որ այստեղ անցքեր գոյանան,
Ինչպես ենք գործում։ Այստեղ։ Նայեք, եթե դուք էլ եք նույնը գործել, այստեղ պետք է գործեք։ Առաջինը այստեղ։ Եվ երկրորդը գործում եք ոչ թե այս անցքից, այլ այսպես վերցնում եք այս հյուսքը։ Գրկին այս անցքից, ինքը փոքր անցք է, եւ երկրորդը այստեղ մի փոքր դժվարանում է, եթե գրկին ինչպես ձիք եք գործել։ Մեկը գործում եք այստեղ, մենք մի փոքր հեռուցուց տամ, նայեք, այստեղ մեկ անցք կա, մեկը այստեղ եք գործում, իսկ հաջորդը գործում եք այս հյուսքի այստեղ մեջտեղից, այսպես որ մտցնում եք, այստեղ հյուսք եք վերցնում։ Ահա, մեկը այստեղից, մեկը հյուսքից, մեկը այստեղից, իրենք պարզ երևում են։ Ուղղակի այս թելը ինձ բարկացնում է եւ ուզում եմ ավելի հնարավորինս շատ տեսանյութից դուրս գործել։ Ահա, գրկին մեկ այս անցքից, հաջորդը այստեղ վերցնում ենք սյուն։ Որպեսզի այսպես լինի, մեզ մոտ գործվածքը, եթե մենք մշտական վերցնենք, գործենք այստեղից, արդեն այս հատվածներում մեզ մոտ անցքեր են գոյանալու եւ տգեղ լինի։ Եթե ուզում ենք այսպես ուղիղ հարթ գործվածք ունենանք, պետք է գործենք այդպես։ Ուրեմն, նայեք, մեկը այստեղից, հաջորդը այստեղ։ Արդեն կարող եք գործել ինքնուրույն, գործում ենք մինչև այս հատվածը, հետո որ պետք է արդեն կոճակի անցքերը անենք, կոճակի անցքերը ես ցույց կտամ, բայց թողնում եմ շարունակությունը ձեզ, եթե ուզում եք ամբողջությամբ անել։ Ես երևի այս անգամ կոճակները մինչև այստեղ կանեմ, այստեղ բաց կլինի, կամ դեռ տեստեմ, սպիտակ հետաքրքիր կոճակներ ունեմ, միգուցե եւ մինչև վերջ կոճակի անցքեր լինի։ Կվերջացնենք միասին, կհաշվենք, քանի սյուն է լինում, եւս դրա կբաժանենք արդեն կոճակների քանակի։ Լավ, որպեսզի դուք էլ կարողանաք ձեզ համար նման սխեմա գծել, որ պետք է անպայման հետո հաշվել, բաժանել, որ մեկը առաջ ետ, այդպես չլինի։ Հիմա գործում ենք ինքնուրույն մինչև այստեղ։ Ահա, հիմա այս վերջինը այստեղ ուշադիր եք լինում, նայեք, այստեղ էլ կա անցք եւ այստեղ։ Եթե մենք եւս երկուսն էլ անենք, բավականին այստեղ առաջ կգնա։ Դրա համար մենք սա բաց ենք թողնում, գործում ենք միանգամից սա, ահա, հիմա հաշվում ենք, ես այստեղ հաշվեցի, բայց մեկ անգամ էլ միասին հաշվենք, կարող ենք գործել մինչև այստեղ, այստեղ պետք է գործենք։ Ուրեմն 2 4 6 8 10 12 14 16 18 20 22 24 26 28 32 34 36 37 38 42 44 46 47 օղակ։ Մի քիչ հաշվարկները ուրիշա լինում, ես այստեղ ուրեմն նկարել եմ, ուզում եմ մենք միասին հաշվենք, որ ես էլ եմ առաջին անգամ հաշվելու, որ միասին ճիշտ հաշվարկներ անենք։ Այստեղ ես 46 եմ վերցրել, այստեղ էլ կվերցնեմ 46, մենք այդ վերջին մեկ հատը կտանք ամենատակը, հա, այսպես։ Հիմա, ուրեմն, 46-ը բաժանում ենք 4-ի, լավ թիվ չի ստացվում,
11.5 ուրեմն այստեղ էլ 11.5 չէ, այստեղ 3 մասի պետք է բաժանենք 46-ը բաժանենք 3-ի այս ինչ թվերա 47-ը փորձենք բաժանենք գուցե մի բան ստացվի չէ ուրեմն այստեղ 15 ու 3 շատ սխալ թվեր են լինում փորձենք մի բան այստեղ գլուխ բերել սովորաբար կոճակի անցքերը եթե այստեղ մեկ հատ անենք այստեղ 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 մեզանից կգնա ամեն կոճակի անցքը երկուական երկուական օղակ այդպես փորձենք անել հիմա մենք 46-ից կհանենք 8 տացվում է 38 նոր սա արդեն կբաժանենք 3-ի մա 12-ով 6 այս ինչ թվեր է անում 13 ուրեմն այստեղ մենք 1-ը չենք հանի, այստեղ կմնա 39, այստեղ ավելի լավ է մեզ մոտ, 3 կբաժանենք, ամեն այս հատվածներում կմնա 13 սյուն, եթե մենք բաժանենք 4 մասի, նայք մեկը պետք է սկսենք հենց ամիջապես առաջինից, 13 սյուն գործենք, եւս կոճակի տեղ անենք, 13 սյուն գործենք, եւս կոճակի տեղ, Եվ այդպես կրկին 13-ի տեղ։ Այդպես պետք է անել եւ վերջում էլ էլի 2 լինում է 13, 39 եւ պլյուս 6 պլյուս 8 46։ Սա արդեն սա ճիշտ է։ Եթե 4 կոճակ լինի, բայց ինձ թվում է 4 կոճակով բավարարվենք, 1 2 3 4, ես լավ կլիներ, որ 5 լիներ, ճիշտ ասած։ Այստեղ էլ փորձենք հաշվել, այստեղ դուք էլ հա ուշադիր եղեք, եթե ձեզ մոտ հաշվարկները, այսպես կարող եք նշել, մեր կոճակի անցքը այս է, բաղկացած է 2, այստեղ ներքևում 2 օղակ ենք թողնում, հա, այստեղ 2, 2, կոճակի անցքը երկարությամբ է լինում, դրա համար այստեղ 2-ներ ենք հանում, այստեղ հանում ենք միանգամից 10, այստեղ մեկ է, ինչքան էլ ուզում է լինի, 36-ը արդեն բաժանում ենք 4-ի, այստեղ մի փոքր երևի կարողանանք ուղղել, ահա, այստեղ էլ 9-ը, ինձ թվում է հասկացանք, չէ, նայեք, այստեղ վերջում 10 է լինում, վերջում 10 է մնում, չենք մոռանում, այստեղ 1-ը, այստեղ չենք հանում, որովհետև մեզ այս թիվը բավարարում է, հա, մենք ուրեմն այս թվից 46-ից, 47-ից ավելի շուտ, 47-ից հանում ենք 1, 2, 3, 4, 4 հատ կոճակը, որը բաղկացած է 2 օղակից, այսինքն հանում ենք 8 օղակ, մեզ մոտ ստացվում է 39, 39-ը բաժանում ենք 3-ի, որ իմանանք արանքներում քանի սյուն պետք է բաց թողնենք, հիմա մենք այդ հաշվարկով արդեն կանենք, Եվ մյուսը 46-ից ենք հանում 1, 2, 3, 4, 5, 5 անգամ 2, 10, այսինքն մենք 46-ից հանում ենք 10, ստանում ենք 36, 36-ը բաժանում ենք արանքների, ստանում ենք 4-ը ենք բաժանում, ստանում ենք 9-ը, բայց քանի որ մենք վերջում ունենք էստեղ 1 հատ, ամենա վերջում, ամենա տակի հատվածը գործում ենք 10 հատ, նոր հետո կոճակի տեղը. Հիմա փորձենք անել մեր հաշվարկներով, մի գուցե ճիշտ լինի, հիմա մենք կգործենք 5 կոճակով, որով հետև ձթում է 5 կոճակով ավելի գեղեցիկ է, այստեղ բարձրանում ենք 1, 2, պտտեցնում ենք, հենց առաջինից գործում ենք 1, ոչ թելով, թելով կիսացյուն, հիմա 1, 2,
3, սա մեր կոճակի անցքն է եւ երկու հատ բաց ենք թողնում երրորդից գործում ենք փորձենք տեսնենք ինչ է ստացվելու 1 2 3 4 5 6 7 8 9 Հիմա կրկին 1 2 3 2 հատ բաց ենք թողնում եւ երրորդից կրկին գործում ենք 2 3 4 5 6 7 8 եւ 9 Կրկին 1 2 3 օղակ 2 օղակ բաց ենք թողնում երրորդից կրկին գործում ենք 1 2 3 4 5 6 7 8 9 Կրկին 2 3 օղակ շարունակում ենք 1 2 բաց ենք թողնում երրորդից Հիմա այստեղ հաշվում ենք 2 4 6 8 10 անգամ 11 է դուրս գալիս այստեղ Ճիշտ եմ գործել 2 4 6 8 9 Այո Հիմա այստեղ մենք այստեղ ավելի լավ որ ավել է դուրս գալիս Հիմա ասեմ ինչու մենք արդեն ինչպես որ սկսեցինք այստեղ մեկ օղակով մեկ սյունով որպեսի հենց ամիջապես այստեղ չսկսենք հա պետք է մի փոքր իջնել նույնն էլ այստեղ կլինի եւ այդպես ավելի գեղեցիկ կլինի 4 5 6 7 8 9 չէ չի լինում 2 4 6 8 9 այստեղ արդեն ստիպված 1 2 3 օղակ եւ այստեղ վերջինը այսպես է ստացվում Փորձենք, ինձ թվում է վերջում կոճակը։ Չգիտեմ, հետո կարող եք գրել վերջում կոճակ ճիշտ է թե չէ։ Ինձ թվում է, որ այստեղ սխալմունք կա։ Պետք է չլինի վերջում։ 4 6 8 9 այստեղ կոճակի անցքը փոքր կանեմ Ահա, մեկ օղակ բարձրանում ենք եւ շարունակում։ Գործելու ենք այս շարքում ոչ թելով սյուներ։ Այստեղ մեկ հատ, ինչպես միշտ շա, մի քիչ դաժան է, 1 Եվ շարունակում ենք ոչ թելով սյուներ
դուք կարող եք 3 հատ թողնել, 3 կոճականել կամ 4, ինչպես որ կցանկանաք։ Այստեղ 3 օղակ է։ Չէ, սա էլ պետք է գործել։ Այստեղ 3 օղակ է, բայց մենք պետք է գործենք 2, քանի որ ներքևում 2-ս ենք բաց թողել։ Եվ շարունակում ենք 2, 3, 4 կարող եք նման թելիկներով, շատ թելիկներով թել չվերցնել, որի մորը չեն կնեք, քանի որ հելունը, եթե մի փոքր մեծ է, արդեն թելիկներին շատ է, թելիկները շատ են խանգարում։ Ահա, այսպես է լինում։ Վերջում էլ արդեն կմշակենք, այսպես գործում եք մինչև ավարտը։ Եվ արդեն այստեղ կավարտենք, հետո քանի որ մենք պետք է եզրերը մշակելուց այս կողմից մշակենք, որպեսզի ամբողջը կգործենք, նոր հետո կմշակենք, հա, հետո պետք է հիմա արդեն այս մյուս եզրը գործենք։ Հիմա 1 այս մյուս կողմից վերցնեմ, քանի որ նա շատ ձիք է։ Այսպես, այս օղակների վրայից գործում եք 2 հատ, չենք մոռանում այստեղ 3 հատ չեք գործում, քանի որ մենք տակը 2 օղակ ենք բաց թողել, եթե այստեղ 3 գործեք, արդեն ինքը կլոճվի։ Ահա, ինքնուրույն շարունակում ենք գործել։ Մինչև այստեղ այստեղ 2-ը արդեն գործեցի, եւ մենք չենք մոռանում, որ այստեղ եւս 1-ն էլ ունենք, պարտադիր դա էլ ենք գործում։ Հիմա մենք կարող ենք ավարտել, նա գործենք, վերջացնենք, հետո պետք է վերադառնանք այստեղ, որպեսի, քանի որ մեր եզրերը, որ մշակում ենք, դեպի ետ ենք գնում, հա, այսպես ենք գործելու, դրա համար հիմա ես ավելի շուտ կգործեմ սա, կհասնեմ այստեղ, այստեղից կշարունակենք արդեն մշակումները, նոր արդեն վերջում կփակենք մինչև այստեղ, այդպես ավելի նորմալ կլինի, քան այստեղ նորից վերջացնենք, նորից շարունակենք, հիմա կարող ենք միանգամից այստեղ շարունակենք, սկսենք փակելը, եթե գիտեք, արդեն շատ ենք գործել այս 7 դարձ քայլերը, այսպես գործում ենք 7 քայլով, դե դուք կարող եք նաև ուրիշ ձև մշակել, կարող եք այսպես թողնել, ինչպես որ դուք կցանկանաք, համ։ Այսպես կարող եք մշակել, կարող եք այստեղ բաց թողնել, հետո սա գործեք, վերջացնեք, այստեղից գաք հասնեք, ինչպես որ կցանկանաք, կարող եք այստեղ ավարտել, կարող եք այստեղից, հիմա ես սա բաց կթողնեմ, քանի որ արդեն տեղյակ եք, ինչպես պետք է եզրերը մշակել, դա որոշ չափով թողնում եմ ձեզ, եթե այսպես պետք է անեք, միասին վերջում կփակենք,
Ես ուզում եմ ձեզ հիմա այս մյուս կողմը ցույց տալ, հա, հետո նոր ավելի լավը փակենք, քանի որ հիմա մի քիչ ավելի երկար կտևի, սա մինչև ես գործեմ, սա կթողնեմ ինձ առանձին, հա, տեսանյութից դուրս ես կփակեմ, հետո ձեզ ցույց կտամ, հիմա ես կմշակենք մենք այս մյուս կողմը, սա հիմա ավելի լավ է, ոչինչ, ես չեմ սիրում այդքան թելիկներ, դրա համար մտածեցի, որ արժի սա փակել, ես շաունակել, թելիկ չմնա, բայց ստիպված ենք, ահա, հիմա, գործում ենք այս մյուս երեսը, կսկսենք այս կողմից, որպիսի, այս կողմ բարձրանանք, գործենք, հաջորդ երեսում գործենք, և վերջում ոչ թելով սյունով, ավարտենք և սկսենք մշակել, այսպես մշակելով կգանք, ինձ թվում է այդպես ավելի ճիշտ է։ Վերցնում ենք այստեղից, այս կոր հատվածից, երկու օղակ բարձրանում ենք, նույն անցքից եվս մեկը, նույն անցքից եվս մեկը, հիմա, այստեղ բաց ենք թողնում, քանի որ մենք այստեղ գործել ենք 3 հատ, եթե հիմա մենք այստեղ գործենք, մեր գործվածքը այսպես կլինի, գործում ենք այս մյուս թելից, ահա, նայք, որ մեր գործվածքը ուղվի, եթե ամիջապես կողքից գործենք, գործվածքը դեպի դուրս կմնա, արդեն այս թելը մեզ կխանգարի, և այսպես շաունակում ենք, մենք միասին գործել ենք նախորդ կողմը,